ընտանեկան վերջերը երբեմն վերածվում են իսկական մղձավանջի, իր հետ բերում են ընտանիքի քայքայման, բաժանություն եւ դրանից բխող ամենատարբեր խնդիրներ։ Հատկապես ինչի շուրջ են հիմնական ընտանեկան վեճերը, որոնք դառնում են ընտանիքների բաժանության, ամուսնալուծության պատճառ։ Այսինքն իրենց ստեղծած արհեստական խնդիրները երիտասարդները չեն կարողանում մարսել, հաղթահարել։ Ստացվում է, որ պաստորեն հասուն չէ, եթե դեռ ուղեկցում է իր հայրը կամ մայրը։ Ամուսնալուծության պարագայում երեխաների հետ ինչ է կատարվում։ Երեխաների հետ չապրող ծնողի տեսակության կարգը, ապրոստավճարի վճարման կարգը։ Դատանը որոշում է, որ պարտադիր պետք է ապրի մի ծնողի հետ, սակայն երեխան իր ցանկությունն է հայտնում ապրել այլ մյուս ծնողի հետ։ Գրեթե բոլոր գործերով փորձագետները տալիս են, որ երեխան հրաժարվում է, որովհետև գտնվում է իր հետ ապրող ծնողի ազդեցության տակ։ Հիմնականում մայրերը կամ մորական կողմի տատիկները ասում են, բա մենք այդ տնից պահանջելու բան չունենք, ինչ որ այդպես հին պատկերացումներ են։ Երեխաները ծնողներից ինչ-որ գույքային պահանջներ ունենում են։ Սա սեփականության իրավունք չի, սա բնակդարությունից օգտվելու իրավունք է, կանայք ամուսնալության գործերով շատ ավելի ակտիվ են և շատ ավելի պահանջատեր են։